այս կոնցեպցիայի մեջ շատ տարօրինակ մի քանի բաներ կա։ Առաջինը ուժային կառույցների իրենց համար առանձին ուժային կառույցներ ունենալու գաղափարն է, այսինքն նրանք երկարաժամկետ ծրագիր ունեն, որ իրենց կարծիքով վերադարձող ադրբեջանցիները, իսկ մեր կարծիքով այն մարդիկ, ում ուզում են Հայաստան ուղղակի ուղարկեն, եւ ճշմարտությունը դա է, պետք է ունենան անվտանգային ուժեր։ Այո, եւ մեր ամբողջ սահմանադրությունը պետք է հասանելի լինի լեզուներով ադրբեջաներեն եւ ադրբեջաներեն լեզվի իմացությունը պետք է լինի հասանելի իրենց համար ուսուցումն էլ։ Մի հատկանշական բան կա կոնցեպցիայի մեջ, եթե ժամանակ ունենաք, խնդրում եմ էլի նայեք, սա իրենց օֆիցիալ կայքերից, օֆիցիալ մի քանի տեղեկատվական պորտալներից ստացած տեղեկատվություն է,